խորան կը բերուին ընծաները, այսինքն սուրբ նշխարք, այսինքն սրբագործուելիք նշխարքը, գինին, ջուրը, ինչ որ ապա պատարագի ժամանակ պիտի սրբագործուի։ Եւ հաւասիկ զանազան նաեւ աշխարհական անձեր, իւրաքանչիւրը իր ձեռքը ունի որոշ ընծայ մը, որ կը ներկայացնեն խորանին։ Եւ այս մէկը մասնակցութիւնն է, չէ՞, աշխարհականներուն, որովհետեւ պատարագը բոլորիս համար է, ոչ թէ միայն քահանային կամ կղերականներուն, այլ պատարագը Աստուծոյ ժողովուրդին պատարագն է, եկեղեցին արդէն Աստուծոյ ժողովուրդն է, եւ ասիկա կը խորհրդանշէ այս մասնակցութիւնը բոլորին, ասենք, Այո, քահանային, այո, ժողովուրդէն եկած ընծան, ինչպես որ կ'ըսեն, սուրբ նշխարքը բազմաթիւ, ցորենի բազմաթիւ հատիկներու ալիւրն է, ուրեմն մենք ալ բազմաթիւ հատիկներն ենք, որոնք միասնաբար կը կազմենք Քրիստոսի մարմինը, այդ նշխարքը։ Իսկ այժմ լատին ծէսի մէջ կը սկսի, ասենք, սուրբ հաղորդութեան մասը, չէ՞, այդ Liturgia Eucharistica ասուած ծիսակատարութիւնը։